Երեկ աշխատանքային օրվա ավարտին ՔՊԻ կայքը հրապարակեց ինչ-որ թուղթ ու անունը դրեց ընդդիմության հեղաշրջման պլան։ Քիչ անց դատախազությունը հայտնեց, որ հրապարակումը ուղարկվել է քննչական կոմիտե, իսկ առավոտյան բնականաբար իրավապահները հարձակում գործեցին մի քանի տասնյակ հասարակական քաղաքական գործիչների, ակտիվիստների, կուսակցական գործիչների, պատգամավորների տների վրա։ Ուշադրություն դարձրեք։ Երեկոյան դատախազությունը ուղարկում է այդ հրապարակումը քննչական կոմիտե, առավոտ արդեն քննչական կոմիտեն հրապարակում է մանրակրկիտ իբր ծրագիր, ափալ-թափալ գրած, հետո էլ քննչականը մի հատ էլ հաղորդագրություն է տարածում ու լրատվականներին խնդրում է, որ շփոթել են, տառասխալներ են արել, խնդրում են ուղղենք։ Վստահ եմ, որ ժողովրդի մեծամասնության, իրավապահ համակարգի ու ՔՊԻ համոզմամբ այս պլան կոչված աբսուրդը հորինել են Փաշինյանն ու մի քանի ՔՊ-ականներ, որոնք աշխատում են նաև որպես ֆեյք։ Շատ պարզ, անգրագետ կազմված, ցածր մտավոր կարողություն ունեցողների մտքին հասանելի թուղթեր։ Կարևոր էլ չէր, կարծում եմ, լուրջ բան հորինելը, իրենց պետք էր, որ տակը մի հատ թուղթ լինի, որ քննչականը սկսի ձերբակալությունները։